Վերջերս ճանապարհաշինության աշխատանքներ տարվեցին Նինոց Մինդայի շրջանի տարբեր փողոցներում, ինչպես նաև բնակելի շենքերի եւ այլ հաստատությունների բակերում։ Շենքերի բնակիչները մեծ ուրախությամբ հայտնեցին իրենց շնորհակալությունները թե ղեկավարությունից եւ թե աշխատանքներն իրականացնող ճոկատներից։ Շենքերը ամսան ընթացքում են երը, բայց լավ են, ախորքելած տաղակները։ Նու հենցելին բանով են երեսիք։ Միջոցով Naber, Jogovta çal, daha kısa gelin, kahan gakura kanan. Ne de laver, toz çiğli. Naber, lavi çak çakar diye. Sa kan da vardır, kana zaten niye teras kade, imi sar kesin poketin kalo des niye, imi laver. Koyink, sa gene koyink, bir varı ele, bir var nakade sele, en orayın koy. Da sa Ուրախանան ժողով թաղ ինտերնետն այնին, ուլիսաներն են մարդիկ թող ուրախանան։ Բնակիչները նշեցին նաև, որ մինչ ասֆալտապատելը շենքերի բակերի վիճակը բավականին անմխիթար էր, որը առաջացնում էր բազմաթիվ անհարմարություններ փոշի, ցեղ եւ այլն։ Դուր սոր կաշե, ես Երևան եմ, ես տեղ չեմ եկել։ Քարու քուր չինչ էր, չամուր, լավ ոտկերը սաղ չամուր գլուր։ Հիմի լավ էր դա։ Ամենն էլ լավ է ճակտ։ Չէ, մի երկու նկերն էս երկու աներան, դոր ժամը 11-ը բերձան։ Չէ, ծարվել ենք, բալիկ չոմ մենք։ Ձե մեն վերնե մի անգամը մեր հարևանը մեր տուն։ Ես հիշ կինենք, դուքը ձեն չեք անը, սեն ձեն հանեք, տեղա է խաղանք է, պապկեն ու վաղիկ եմ կային վերի հարգը մեր։ Չէ, ինչ պիտի նեղվեինք արդեն, կիչ մեր խելացել ենք իմի։ Հա, վատեր իմի լավ է, ղեկավարություն են է, շնորհակալություն, շնորհակալություն, որ հանքիստ պետտինք է։ Спасибо большое нашему Нинацминскому муниципалитету за то, что людям за асфальтирование улиц мы очень рады. Моя маленькая мечта была, и вот исполнилась. Большое спасибо. Думаю, что в Нинацминте уже все дороги будут асфальтированы, и я этому очень рада. И люди, и соседи очень довольны этим новостям. Շինարարության աշխատանքների ընթացքում խնդիրներ չեն առաջացել, իսկ ինչ վերաբերվում է ընթացքում եղած փոշուն, ձայներին եւ այլ անհարմարություններին, բնակիչները նմանատիպ բողոքներ չունեն եւ ողջ աշխատանքներն անցել են բարեհաջող ձեւով։